ապարան մասի Սևան Եղեգնաձոր Ռոպեների տարբերությամբ միանգամից արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային ազգային կենտրոնում իմանում են, թե ինչ եղանակային պայմանները ամբողջ հանրապետության տարածքում։ Նրանք վերահսկում են 24 ժամ։ Ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ տվյալներով այսօր ամենաշատ տեղումները կոտայքում են գրանցվել։ Ուղիղ տեսակապով այնի մասնագետները հետևում են նաև ավտոճանապարհներին։ Առավոտից ուշադրության կենտրոնում Սյունիքն է։ Առավոտը 06:00-ի դրությամբ բուքեր բարձրացել և վրաբերձինով ծածկվել են նշված ավտոճանապարհի բավականին զգալի հատված։ Փրկարարների, ոստիկանների և ճանշին աշխատակիցների համատեղ աշխատանքի արդյունքում դուրս բերվեց շուրջ 100 մեքենա և մոտ 350 քաղաքացի անվտանգ տարածք։ Ցավոք դժբախտ դեպքերից խուսափել չի հաջողվել։ Կեսօրին մոտ Գորիս Սիսիան ավտոճանապարհին Հարճից Գյուղի Խաչմերուկում իրար են բախվել ՎԱԶ 2101-ն ու իրանական բենզատարը։ 01-ի վարորդը տեղում մահացել է։ Ճանապարհատրանսպորտային պատահարը ֆիքսել են նաև ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում։ Մեքենան ամբողջությամբ խնձորով բեռնված և շրջվելու հետևանքով վարորդը ստացված վնասվածներից տեղում մահացել է։ Արագած ոտնում էլ մեքենաների արգելափակման դեպքեր են գրանցվել։ Փրկարարներն ու ճանշինականները 50 քաղաքացու դուրս են բերել անվտանգ գոտի։ Ամենառիսկային ավտոճանապարհներին գործում են ձնաբքի դեմ մարդկանց աջակցության ժամանակավոր հենակետերը։ Արագած ոտն Սյունիք և Գեղարքունիք։ Այս պահին նման կետեր կան 3 մարզերում։ Քաղաքացիները, որոնք հայտնվել են արտակարգ դեպքերի պատահարների մեջ, կարող են առանց կաշկանդվելու անմիջապես դիմել վրանային ավաններին, ստանալով տակ թեյ խմել, տաքանալ և ստանալ համապատասխան օգնություն։ Արագածոտնի մարզի Ալագյազից Մելիք գյուղ տանող ավտոճանապարհին և Սյունիքի մարզի Գորիս Սիսիան ավտոճանապարհին ձնաբուք է՝ Բերճամբարակ, Կատնախբյուր, Ուրասար, Տաշիր Պրիվոլնոյե, Ստեփանավան, Արմանիս և Հարթագյուղ, Խնկոյան, Լուսախբյուր ավտոճանապարհները փակ են։ Ճանապարհներով երթևեկել միայն անհրաժեշտության դեպքում ձմեռային անվադողերով արտակարգ իրավիճակների նախարարության և ոստիկանության առաջնային հորդորն է։ Անհրաժեշտության դեպքում էլ հիշել փրկության հեռախոսահամարը 911։ Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Գագիկ Շամշյան, Գառնիկ Նահապետյան, այսօր